Պարոն Պետրոսյան, Այո, բարև ձեզ, պարոն Պետրոսյան, Իլոնան ա իրավունքից լրագրող, ո՞նց եք։ Ոչ, ինչ շնորհակալություն։ Ուզում էի հարցնել պարոն Պետրոսյան, այդ երկու օր է արդեն համացանցում տարբեր քննարկումներ են ընթանում, մի մասը ասում է, որ Իշխանասարի հատվածից այն դիրքերը, որոնք որ թշնամին իրենով էր արել, դուրս է եկել այդ դիրքերից, մի մասը ասում են, ոչ որևէ հստակություն չկա այս պահի դրությամբ, դուք այդտեղ եք և լավագույնս եք տիրապետում իրավիճակին, իրականում ինչ վիճակի այդտեղ, արդյոք վերջիններս դեռևս շարունակում են դիրքավորված մնալ, թե իրականում դուրս են եկել այդ դիրքերից։ Նախ առաջինը ես ռազմվեդչիկ չեմ, չգիտեմ ընդ ինչ է կատարում ճակատում, մետ առաջին։ Երկրորդ է, իմ կարծիքով, իմ մանելով, լուր է հասնելու իմ առաջին, որ ընդ է ցուրտը տրանսքշե, դե ռիսկ արան առաջգան, ինչ կա, էլ չգիտենք մենք, իրանք նստած են, դե թե նստած չեն, տեղում է թե տեղում չեն, ես միշտ ասել եմ, թե ծածուկ են մնան, ընդհանրապես չեն երևում, չեք, էլ ես գիտեմ, ուրիշ բան չգիտեմ։ Հա, այսինքն միջև էդ իրանք ավելի այսպես երևում էին, հա։ Ադե միջև էդ պատերազմելուք են երևաց, էր անսի տարսնեցի որն է երևաց էր, դե ժետրանց հետո էր չտալ է պատ, չետ տեսի, դեն որ չտալ է։ Կարողանք է երձածուկ են իրանց պան, էդ գիտեցի չի մանց։ Իսկ ընդհանուր առմամբ պարոն Պետրոսյան, ինչ վիճակ է այդտեղ, այսինքն նոյեմբերի 16-ից գերազանց։ Հա, ամսի 16-ից հետո որևէ ինչ որ լարվածություն։ Չէ, ոչ մի բան չի փոխվում։ Ոչ մի բան, նույնն է մաքուր, ոնց որ 30 տարի չէ եղել, կրակոս նույնն է հիմա։ Իսկ ինչ է կարծում։ Ամսի 16-ին 4 ժամը պատմություններ էին ակնարկել, ուրիշ ոչ։ Շատ լավ, լավ, շատ շնորհակալ եմ ձեզանից, պարոն Պետրոսյան։ Լավ, պարոն Պետրոսյան ջան։ Լավ, լավ, տեսություն։